Динамо Марзакан Казбакер Кусян Еркусандеш 21 килограмм Кашайн Левон Барсерианду Йотанасун 20 килограмм Кашайн Каркуман Десеку Хаку Бардасариана Геразац Марцелу Терунецан Ереванян Марцелу Бацай Таравелу Кусян Хастелу Вирец Барсаки Стерин Катбам Аястали Патаре Канара Штуся Шерджана Ктерун Левона Хакара Кортнерин Джакшахет Сентануш Харасу Вец Вец Ашпет Искакове Юра Теска Карекор Саманец Воч Мимия Воч Талова Хуян Нерин Ересун Чорс Заро Марца Шерджан Ерку Азар Таш Чорс Агет Сваце Паштурака Марца Шарро Ебни Каниор Seto patali din amoia canere tbilisi un canali bijaz gai mrtsa shari seto aia stali patali can hava kakani kazmu kubasta ksen usuna marza kan avaki Paska selem chosko de mardi zin sivu tari tari kain mesta gameri et patra sumem Europa yara shunsiana Սպասելիքներ մեզ են, ուսով եմ, որ կարտարացնեմ։ Այնուհետև պատրաստվում եմ օլիմպիադայի առաջնությանը։ Անցկացրել եմ 4 կոտե մարդ, բոլորին աշխել աղտել եմ մեծ առավելությամբ։ Հիմա էլ պատրաստվում ենք Եվրոպայի առաջնությանը, եթե Ագիշ կմասնակցեմ օլիմպիադային եւ ուսով եմ որ կանեմ մեդալ օլիմպիադայում Վերոյշալը միշտերի անձնական մարզիչ Էդգար Խաչատրյանը բարձր է գնահատում իր սաների հնարավորությունները ճիշտ է նա ժամանակից առաջին այդ շատ լավ հանդես եկան փալյուն մասնակցեցին եզրափակիչ գոդեմարտերում մեծ առավելությամբ հաղթանակ տալան հանրապետության առաջնության ժամանակ շատ քիչ է նման բաներ տեղի ունենում որ մեծ առավելությամբ են հաղթում իրենց հակառակորդներին շատ լավ մրցուներ էր պատրաստվել են լավ հաղթանակին սպասելի էր երկու չեմպիոն ծավում է դիտիկ արդեն շատ բան է խոսում սպասում ենք մյուս մրցումներին ունենք հավաքներ միջազգային մրցաշարեր
Ես վստահ եմ, որ երկու մեդալները կբերեն Դինամո մարզական ընկերություն և կմասնակցեն օլիմպիական խաղերին։ Yep.